Ոչ սիրելի բարեկամներ, այսօր սուրձորավոր եկեղեցում եմ եւ մենք մեծ իրեր Գրիգորի հետ ենք։ Հենց տեսեք ինչ լավ գիրք են տպագրել երեխաների համար։ Ես օրինակ միշտ ուզել եմ իմ երեխաների համար այսպես լավ գիրք, հիմա շուտով Սուրբ Ծնունդն է մոտենում։ Տեսեք, նկարազարդ, գեղեցիկ, հայկական նկարներով, այլ ոչ թե եվրոպական նկարներով։ Տերյան ջան, որ խնդրեմ մի քիչ կպատմեք այս գիրքի մասին։ Շնորհակալություն։ Սա ոչ մեր երազանքներ եւել, սա դեռ առաջի օրինակն է, գիրքը հիմա տպարանում է վստահ մեկ շաբաթից արդեն կլինի մեր ձեռքին եւ գրախանութներում։ Ուրեմն մտածեցինք, որտեւ հայկական նկարներով որևէ բան չունենք Սուրբ Ծննդյան հետ կապված, ասես միտքը վրացավ հետաքրքիր մի պատում գրել, իհարկե նոր կտրականի պատմության վրա, մանուկների համար ավելի մատչելի բացատրություններով եւ հայկական նկարներով, չեմ վախենա ասել, նաեւ մանրանկարչությամբ շատ գեղեցիկ հայկական դեմքերով, ամբողջ հայկական աչքերով, որտեղ սա ողված է եվրոպական նկարներով, չգիտեմ, պատմություններով, մենք փորձեցինք ստեղծել մերը հայկականը, որ հարի լինի նաև մեր եկեղեցում այն դեմքերը։ Հա, դեպքերը հայկական դեմքեր, օրինակ հետաքրքիր մի պատմություն կա նաև, այդ հետքի բացատրություններ է տալիս հեղինակը, Էմիլիա Պիցարյանը, օրինակ ես միջի հիմա չգիտեի, թե մանկապարտեզում մսուլ խում կա, չէ՞։ Հա, գիտեի, թե այդ բառը որտեղից առաջացել։ Օրինակ ես հիմա սկսեցի մտածել, բայց ես չեմ մտածել, որ մսուլ խումը Քրիստոսի մսուլից է առաջացել, մսուլ խումբը։ Սակայն ես էլ չգիտեի, հետաքրքիր է, մսուլ մանկապարտեզ որ ասում են, մսուլ խումբ որ ասում են, տիրոջ մսուլից է եկել նա։ Եվ հետաքրքիր է, այսպեսի տարբեր բացատրումներ կան նաև համանորյա տոնածառի մասին, նվերների մասին, աստղի մասին, որսի փոքրիկները ոչ միայն Սուրբ Ծննդյան մասին իմանան, նաև այս ավանդությունների մասին իմանան։ Եվ շատ հետաքրքիր է, կարմիրի կարմիր դեղին գերակշռող շատ գրավիչ է։ Օրինակ ես մեծ եմ, բայց նման գրավիչ է երեխաների համար, երեխաների համար շատ հետաքրքիր լինի։ Ինչպես նաև վերջում մենք Սուրբ Ծննդյան օրհնությունն ենք դրել եւ տաղը Սուրբ Ծննդյան, որս երեխաներն են։ Այսօր տոնը Սուրբ Ծննդյան տիարաններով, տոնը Սուրբ Ծննդյան տիարաններով եւ հայտնության, այսօր արև արդարության երևեցավ ի մեջ մարդկան, Քրիստոս ծնավ, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, Քրիստոս ծնավ, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, նմապարկ հավիտյաս, ամեն։ Շատ լավն է, սիրոս ասեք մեր տիրոջ Սուրբ Ծննդյան։ Ժողովուրդ ջան, նայեք այս գեղեցիկ գիրքը, այս գեղեցիկ նկարները, մի քանի շաբաթից արդեն այն փնտրեք գրախանութներում, հատկապես հոգևոր գրախանութներում, երևի Ամիրյանի վրա, հա։ Մայրաթոր, Մայրաթոր, Ամիրյան, Ամիրյան, Երևան, Շողակն գրախանութ, Զորավոր եկեղեցու, եւ Զորավոր եկեղեցուն էստեղ են նույնպես, երելի բարեկամներ, կարծում եմ հրաշալի նվերը երեխաների համար Սուրբ Ծննդյան օրերին։ Այս այդ ժամանակ մենք իրենց համար արտում ենք տեխնիկական գաջետներ, հեռախոս, չգիտեմ ինչ, բայց այսպես գրքեր արեք, որ այսպես բաներով մեծանան ձեր երեխաները, աղոթել սովորեցնեն։ Տեսեք Սուրբ Ծննդյան տաղը վերջում, նայեք ինչ գեղեցիկ է, իրենք սրանից շատ լավ բաներ կսովորեն։ Այնպես որ Տերյան ջան, շատ շնորհակալություն, Աստված օրհնի սա եւ բոլոր նման ձեռնարկները, իսկապես շատ գեղեցիկ է, հրաշալի Սուրբ Ծննդյան նվերը։ Ես ամբողջ սրտով անեմ անունը։ Ես օրինակները կուղարկեմ։ Շնորհակալություն, մի օրինակին ուղարկեք Տերյան ջան։ Հա, շնորհակալություն Տերյան ջան։ Դե լավ եղեք Ժողովուրդ ջան, Աստված օրհնականություն բարձրացնի, լավ մնացեք։ Շնորհակալություն Տերյան ջան։